հարյուր բոլորին, այսօր պատրաստում ենք տորտ սնիկերս։ Խմորի համար մեզ հարկավոր է 6 հատ ձու, 6 լիքը ճաշի գդալ այուր, 1 թեյ գդալ խրեցուցիչ, 6 լիքը ճաշի գդալ շաքարավազ և 3 ճաշի գդալ կակաո։ Սկսեցինք պատրաստելը։ Տարայի մեջ լցնում ենք այուրը, 1 թեյ գդալ խրեցուցիչ, 1 և խառնում ենք, կոտրում ենք 6 ձուն, վրան ավելացնում ենք շաքարավազը և հալիչով լավ հարում ենք, լավ հարելուց հետո մաղով անցկացնում ենք այուրի զանգված։ Ուշությամբ խառնում ենք, և ֆորմայի տակը դնում ենք յուղաթուղ, տեղափոխում ենք ֆորմայի մեջ։ Վերջացնելուց հետո ջեռոցը միացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց 25-ից 30 րոպեով։ Ձերտը արդեն թխվել է, բաժանում ենք 2 մասի և պատրաստում ենք կրեմը։ Կրեմի համար 300 գրամ կարագին ավելացնում ենք 1/2 թեյ գդալ վանիլին և հարում ենք, հարելու ընթացքում նաև ավելացնում ենք 1 դուղ և հաց խտացրած կաթը։ Կրեմը արդեն պատրաստ է, մեզ նաև հարկավոր է մանրացրած և բոված գետնանուշ և գլազուր։ Սկսեցինք հավաքելը։ Նախ կրեմից վերցնում ենք մի մաս, ահա այսքանը բավական է, և ավելացնում ենք գետնանուշի կեսը։ Խառնելուց հետո այս գետնանուշով կրեմը ամբողջությամբ կսում ենք շերտի։ Վրան դնում ենք երկրորդ շերտը և կրեմապատում։ Կրեմը մի փոքր շատ է ստացվել, կարելի է 300 գրամ կարագի փոխարեն օգտագործել 200 կամ 250 գրամ։ Բայց եթե սիրում եք առատ կրեմով, կարող եք 300 գրամ կրեմապատելուց հետո վրան ավելացնում ենք գլազուրը։ Այսօրվա մեր շատ համեղ տորտը արդեն պատրաստ է, փորձեք, հույսով եմ կհավանեք, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։